Նարեկը եւ Վազգենը այստեղ կլինեն, դատական նիստն է մեկնարկելու, քանի որ տարբեր ակցիաներ է կազմակերպվել տղաների հետ կապված, հատկապես երբ որ Նարեկ Սամսոնյանը հացադուլ էր, անժամկետ հացադուլի մասին հայտարարեց, նախ Նարեկ Սամսոնյանի վիճակի մասին կխնդրեմ տեղեկացնեք եւ սպասելիքներ այս դատական նիստին։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այսօր փաստաբան պարոն Մելիքյանը նշել էր, որ դեռևս վիճակը լավ չէ, կան որոշակի առողջական խնդիրներ։ Ինչ վերաբերվում է սպասելիքներին, գիտեք, այն ինչ տեղի ունեցավ հունվարի 9-ին, դա աննախադեպ խայտառակություն էր, որովհետև Նարեկ Սամսոնյանի մասով, հա, եթե խոսում ենք, ապա Նարեկ Սամսոնյանը ձերբակալվել եւ կալանավորվել էր ընդամենը հետույք բառը արտաբերելու համար։ Եւ նա կալանավորվեց 2 ամսով եւ հետագայում կալանքը թե նրա եւ թե Վազգեն Սաղաթելյանի, ով նույնպես կալանավորվել է ընդամենը խոսքի համար, հա, ազգային ժողովի նախագահի պաշտոն զբաղեցնող անձնավորության վիրավորանքներին պատասխանելու համար։ Գիտեք, աբսուրդ է, որ Հայաստանի Հանրապետությունում մարդիկ կարող են կալանավորվել քաղաքական խոսքի կամ քաղաքական թեկուզ սուր քննադատության համար։ Եվ հունվարի 9-ին տեղի ունեցածը այդ առումով ամենախայտառակ երևույթներից մեկն էր եւ մենք պետք է փաստենք, որ բռնաճնշումները, որոնք որ առկա էին Սամսոնյանի եւ Սաղաթելյանի նկատմամբ, ըստ էության շարունակվում են եւ դատարանը որպես այդպիսին այդ որոշումով, կալանքի երկարացման որոշումով ի ցույց դրեց, որ հանդիսանում է այս վարչախմբի կցորդը, այսպես ասած, եւ սպասելիքները, գիտեք ինչի հետ են կապված, որ հանրությունը պետք է իր ձայնը բարձրացնի, հասարակական, քաղաքական, ընդդիմադիր ողջ շերտը պետք է իր ձայնը բարձրացնի, որպեսզի ստիպեն պատկան մարմիններին գործել արդարադատության շրջանակներում եւ ոչ թե բավարարել իշխանությունների կամայականությունները կամ քմահաճույքները։ Եւ այս առումով, տեսեք, Նարեկ Սամսոնյանը հացադուլի մեջ էր, ինչի էր ինքը հացադուլի մեջ։ Իր պահանջը իրեն անհապաղ ազատ արձակելն էր։ Հացադուլի ընթացքում, ցավոք սրտի, սակայն բնականորեն նրա առողջական վիճակը վատացավ եւ նա հոսպիտալացվեց բուժհաստատություն։ Բայց արդյոք Սամսոնյանի պահանջը, որը որ հիմք էր դարձել հացադուլի, ի կատար ածվել է։ Ցավոք սրտի, առայժմ ոչ։ Եւ այդ առումով պայքարը բնականաբար շարունակվելու է, որպեսզի ի կատար ածվի անհապաղ ազատ արձակման պահանջը եւ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում դադարեն լինել քաղաքական բանտարկյալներ։ Դուք տարբեր, ինչպես շեշտեցի, տարբեր ակցիաներ կազմակերպեցիք եւ միջազգային կառույցների, շենքերի դիմաց եւ նամակներ հղեցիք։ Ուզում եմ հասկանալ, որևէ արձագանք եղել է եւ որքանով էին նրանք ականջալուր ձեր պահանջին։ Արձագանքներ մենք նախկինում էլ նշել ենք, որ եղել են, բայց օրինակ ԵՄ-ի արձագանքի մասով դա ըստ էության ոչինչ չասող արձագանք էր եւ միջազգային կառույցների դեմ ակցիաները, հա, այդ պատկան մարմինների առջև ակցիաները նպատակ ունեին կառույցների ուշադրությունը հրավիրել Հայաստանի Հանրապետությունում այն բանի վրա, որ խոսքի համար մարդկանց կարող են կալանավորել։ Եվ այդ առումով, բնականաբար, այդ աղմուկը, կարծում եմ, տեղ հասել է։ Այլ հարց է, որ միջազգային կառույցները, արևմտյան կառույցների մասն է խոսքը, դեռևս չեն առաջնորդվում իրական ժողովրդավարական չափանիշներով, այլ շարունակում են առաջնորդվել քաղաքական ռեալ պոլիտիկի շրջանակներում, ելնելով իրենց աշխարհաքաղաքական նկրտումներից, բայց ես վստահ եմ, որ դա հավերժ չի տևելու։ Գիտեք, ինչ որ մի պահի այս վարչախումբը դադարելու է հետաքրքրել իրենց, հա, իրենց աշխարհաքաղաքական նկրտումների շրջանակներում, եւ այդ ժամանակ նրանք հիշելու են, որ Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքական բանտարկյալներ, նրանք հիշելու են, որ Հայաստանի Հանրապետությունում կալանավորված էին խոսքի համար Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանը, եւ մեր խնդիրն է, որպեսզի մենք այդ ճնշմամբ օր առաջ կարողանանք այդ օրը բերել։ Եվ Ստրասբուրգում Արարատ Միրզոյանը խոսում է ժողովրդավարությունից։ Եթե, օրինակ, մենք չապրեինք Հայաստանի Հանրապետությունում եւ չիմանայինք, թե ինչ է տեղի ունենում, տպավորություն էր ստեղծում, թե Հայաստանում ընդհանրապես քաղբանտարկյալներ չկան եւ Հայաստանը իսկապես ժողովրդավարության բաստիոն է։ Դժվար գործ է իհարկե մեկնաբանել իշխանության ներկայացուցիչների ասածները, որովհետև եթե ստախոսության առումով որովհետև չափանիշ լիներ, ապա նրանք վստահաբար կգրանցվեին Գինեսի ռեկորդների գրքում։ Իրենք բնականաբար ասելու են, որ Հայաստանի Հանրապետությունում չկան քաղաքական բանտարկյալներ, բնականաբար շարունակելու են նշել, որ իբրև թե Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարության բաստիոն է, բայց բոլորս գիտենք եւ վստահ եմ նաեւ Ստրասբուրգում այդ միջոցառման շրջանակներում գտնվող անձինք, ովքեր լսում էին արտգործնախարարի պաշտոնը զբաղեցնող անձնավորության ելույթը, իրենք էլ իրենց մտքում բնականաբար քմծիծաղ էին տալիս եւ վստահաբար գիտեին, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության առումով կան լրջագույն խնդիրներ, Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքական բանտարկյալներ։ Ի դեպ, Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի առաջին կալանավորման ժամանակ բազմաթիվ արևմտյան կառույցներ, լուրջ արևմտյան կառույցներ, Amnesty International-ը, Freedom House-ը նշել էին, որ նրանք քաղաքական բանտարկյալներ են եւ Հիմնամնիմի առաջին գործը հստակ քաղաքական հետապնդում էր։ Շնորհակալ եմ։